Հարգելի ներկաներ, կրկին ուզում եմ ողջունել բոլորիդ, ուզում եմ ողջունել միջխորհրդանական միության երիտասարդ պատգամավորների համաժողովը Հայաստանի Հանրապետությունում և հույս ունեմ, որ բոլորդ այս համաժողովից կվերադառնաք նոր էներգիայով լիցքավորված, ծառայելու իշահ ձեր երկրների կայունությանը, զարգացմանը և իհարկե սա հարթակ է, որը իցույց է դնում, որ ոչ միայն մեր երկրների, այլև գլոբալ կայունությունը, գլոբալ խաղաղությունը և գլոբալ զարգացումը մեր բոլորի օրակարգի մաս է և այդ օրակարգով մեր հետաքրքրվածությունն է, որ այստեղ տարբեր հարթակներում միավորում և համախմբում է բոլորիս և բոլորիս հաջողություն է մաղթում այդ կարևոր առաքելությունը իրականացնելու գործում։ Շնորհակալ եմ։Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։